Արդյոք մեր նախարարներին ու գերատեսչություններին բավարարում են 2014 թվականի պետբյուջեով իրենց ոլորտների նախատեսված հատկացումները։ Արդարադատության նախարար Հրայր Թովմասյանի խոսքերով հարցը երկփեղկվածություն է առաջացնում իր մոտ։ Որպես կառավարության անդամ, որը կողմ է քվեարկել դրան, բնականաբար բավարարում է, բայց ոլորտի զարգացման համար այս պահին շատ ավելի մեծ գումարներ են անհրաժեշտ։ Սեպտեմբերի 28-ի արտահերթ նիստին կառավարությունը հավանություն է տվել Հայաստանի Հանրապետության 2014 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծին։ Եկամուտների գծով բյուջեն կկազմի 1.161 միլիարդ դրամ, իսկ ծախսերը 1.277 միլիոն դրամ, դեֆիցիտն էլ կլինի 115.6 միլիարդ դրամ։ Հրայր Թովմասյանը գտնում է, որ սխալ է միայն իր գերատեսչության մասին մտածելը։ Ես չեմ կարող ասել, որ գիտեք ինչ, եկեք նպաստները կրճատենք, եկեք պաշտպանության նախարարության հատկացող գումարները կրճատենք, ուղենք արդարադատության համակարգին։ Ինչ վերաբերում է 2014 թվականի իր ոլորտի առաջնահերթություններին, ապա հիմնական ուշադրությունը կկենտրոնանա ինչպես հանրությանը մատուցվող ծառայությունների որակի կտրուկ բարձրացման վրա, այնպես էլ մթնոլորտում արդարության մակարդակի բարձրացում։ Էկոնոմիկայի փոխնախարար Կարինե Մինասյանին բավարարում է բյուջետային հատկացումները, քանի որ իր հույսը միայն այդ գումարները չեն։ Շատ ծրագրեր իրականացնում միջազգային կազմակերպությունների հետ։ Հիմնական առաջնահերթությունը դա մեր արտահանման ուղղված արդյունաբերական քաղաքականությունն է։ 2014 թվականի բյուջետային գումարների շուրջ 200 միլիոն դրամ ավելացում նախատեսվել է էկոնոմիկայի ոլորտի որակի ենթակառուցվածքների զարգացմանը, իսկ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը 2014 թվականին բյուջետային ոչ մի ավելացում չի ունենա։ Դա մեր միայն պահպանման ծախսերն են, այնպես որ մենք աշխատողների թվականակի ավելացում չունենք, սպասարկման ավտոմեքենաների լրացուցիչ քանակի պահանջ չունենք, այդ պատճառով նույն ամնացի։ Պետ եկամուտների կոմիտեի հպարտությունը բյուջեի եկամտային մասի 98 միլիոն դրամի ավելացումն է։ Եկամուտների վճարման նկատմամբ վերահսկողությունը հասել է այնպիսի մի մակարդակի, որ պետք է բոլորի նկատմամբ արդեն ցուցաբերվի համաժեք մոտեցում, և ինչը մենք եւ հետևողականորեն իրականացնում ենք, այլապես կարծում ենք, որ հնարավոր չի լինի ապահովել այն հիմնական խնդիրները, որը որ գերատեսչության առջև դրված է։